Կարծում եմ մեր հասարակության և պետության համար շատ կարևոր հեզ փուլում նշանակություն ունի։ Եվրոմիության հետ կապված ՍԵՊԱ-ի և դրա շրջանակներում են գործընթացները, որ գնում են։ Այնուամենայնիվ, այս փուլում մենք կարող ենք արդեն գնահատական տալ, թե որ պահին վիզաների ազատականացման խնդիրը Հայաստան-Եվրամիություն շրջանակներում կհամարենք հիմնականում լուծված, չեմ ասում ամբողջապես, բայց հիմնականում կարող ենք արդեն որոշակի ժամկետներ նշել։ Ես այդ թերևս այդ խիզախությունը չէի ունենա ժամկետներ նշելու, բայց պետք է արձանագրենք շատ դրական դինամիկա։ Ռեադմիսիայի պայմանագրի լիարժեք ընթացքը, ինչը եվրոպական մեր գործընկերների կողմից գոհունակության է գոհասանքի արժանացել, և համեմատելով Հայաստանի, այսպես համեմատելի կարգավիճակ ունեցող երկրների հետ, կարծում եմ պետք է արձանագրել դրական դինամիկա և լավատես լինել այս հարցում։ Արձագանքում եք, համդրա։ Այնուամենայնիվ, դուք չափավոր խիզախություն դրսևորեցիք, այնպես որ կարելի է շնորհավորել ձեզ։ Անձամբ ես լավատես եմ կարճաժամկետի վերաբերյալ։